as International Counsel to Samuel Karapetyan. Որպես Սամվել Կարապետյանի միջազգային փաստաբան, ցանկանում եմ ամենախիստ կերպով դատապարտել հայ ժողովրդի պատմության, մշակույթի եւ եկեղեցու նկատմամբ Փաշինյանի դավաճանությունը։ Նա սա ցուցադրեց ընդամենը օրեր առաջ Եվրոպական խորհրդարանում իր ունեցած ելույթով։ To the European Parliament that took place just days ago. No political leader. Ոչ մի քաղաքական առաջնորդ Պոլ Պոտից հետո, որն իր ժողովրդին առաջնորդեց դեպի ջունգլիներ, չի գործել այսքան շինծու եւ օտար տերությունների շահերին այսքան շահկապված։ Եկեղեցու վերաբերյալ նրա հայտարարությունները բացահայտ սուտ են եւ զրպարտություն։ Օտարերկրյա ազդեցության մասին նրա պնդումները բացահայտ սուտ են եւ զրպարտություն։ Are outright lies and defamation. The truth of the matter is, he is a Իրականությունն այն է, որ նա անվստահ ու թույլ կամքի տեր մեկն է, որը թիրախավորում է բոլոր նրանց, այդ թվում Բաքվի բանտում գտնվող հալածյալներին, ովքեր պայքարել են հանուն Հայաստանի պատմության ու մշակույթի։ Եկեղեցու դեմ ուղղված հարձակումն աններելի է, Փաշինյանի եւ սեփական ժողովրդի միջև կապն այլևս վերջնականապես խզված է։ In terms of the severance between him and his own people. The fact that he was applauded in Brussels. Այն փաստը, որ նրանց ապահարում էին Բրյուսելում, ընդամենը վկայում է այդ օրենսդիրների տեղեկացվածության ցավալի բացակայության մասին, նրա ներկա գործունեության եւ ապագա ծրագրերի վերաբերյալ։ Ծրագրեր, որոնք ներառում են Հայաստանի պատմության ոչնչացումը, անկախության հռչակագրից հրաժարումը եւ Հայաստանին այլ պետություններից կախյալ վասալի կարգավիճակում դնելը, ուրանալով սեփական պատմությունն ու ապագան։ Denying its history, denying its future, and acting in subjugation to other powers. We will ask and continue to ask the Armenian people. Մենք կոչ ենք անում եւ շարունակելու ենք կոչ անել հայ ժողովրդին չհանդուրժել այս վարքագիծը, այլ գործել Հայաստանի սահմանադրության շրջանակներում, ընտրությունների եւ օրինական բողոքի ցույցերի միջոցով թույլ չտալու, որ պարոն Փաշինյանին հաջողվի իրականություն դարձնել իր սարսափելի մտադրությունը, փոխել եկեղեցու առաջնորդին, խեղաթյուրել երկրի պատմությունը։ Շնորհակալություն։ The leader of the church and the history of the country. Thank you.